Արեսամտորոբ օրգանիզացիա ադվոկատեբի ցուլիլեբեբիստվիս յուրիստեպս էլեկտրոնուլի սիստեմիտ վադամդելի արջևնեբիս չատարեբաս դա ադվոկատ ասոցիացիս պոլիտիկուրի դակվեթեբիս գան գատավիս ուպլեբիս կոնգրետուլ պրոգրամաս տավազոպս։ Պատիտ Organizacija advokata bitrule bebistu iz Hanzgane Manikolos Mžavanadzem da Sakartolos advokata asociacijiz evrebma preskonferencija gamartez. Tarmoadginiz konkretuli gegma tura trule bebiuna gaxorceldez advokata asociacijiz ezdebasada advokata šesaxeb kanonši, rata iurista mušaoba upro epekturi gaxtez. Ziritad amocanez asociacijiz apolitikur struktura čamogali beba zarmoadgez. Ratsmiz xolugor politikur takvetevizgan gantaviz uplebaz gulis xmops. Չամավուկարիպես պրոգրամմա, ռոմելի պրոգրամմաց սաշոլեպա սիցլեղա, ադվոկատուրա կաղթես ապոլիտիկուրի ստրուկտուրա, ուպրով էպեկտուրի, ռոմ ես չէ նուկ է կվածլև սաշոլեպաս, ռոմ ես ինադադեպեպի, ռոմելի � Ադվոկատաբի ծրիլեպեպիստույս իյուրիստեպս էլեկտրոնուլի սիստեմիտ վադամդելի արջևնեպիս չատարեպասադա ադվոկատա ասոցիացիս պոլիտիկուրի դակվաթեպիսգան գանդավիս ուպլեպիս կոնգրետուլ պրոգրամաս տավազոպս Մոցովա խշիրշիմ տխովաշի դակավշերբուլի արիս խոլում է տեխնիկոր պրոբլեմ է պտան, ոլա պեսո տավի դավանի բոտ դանարջես, տեխնիկոր պրոբլեմ է պտան, իգիվ է դարբազի դակերավեպաստան, պինասուր խարջի պտան, մոցովաստան, Ես ինովացիամ միշնովանի եմ դինատ ամբենատաց դգվանդելի ռովորջությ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  արջյունև ես ծիտատի արջյունևի վերովիս արջյունևի ծուկ է գադադիս նելանելա էլեկտրոնուլ խմիս միցեմած անալոգիվոտ էխա ռողորձ էխա էվրոպ աշիղտեպա գանույթարի Սանդումյանովա իգոս, արջևնը բիզոս, ուպրոմ մետ մա ադոգատվան մի իգոս, մոնացիլովա դայիզոգոս, ադոգատ ասիրացիս, ուղոս հադամիանուրի, ասև պինասորի հեսուրսևի։ Թաշտամարիս արջևնը էլեկտրոնուրի սաշ